Բոլորս գիտենք, որ այսօր Գուրգեն Մարգարյանի ծննդյան օրն է։ Մինչ մեր միջոցառումը սկսելը, ուզում ենք անդրադարձ կատարել վերջին օրերին կատարված իրադարձություններին։ Կարդալով մեր բաց նամակ ուղղված աշխարհի 4 ծագերում ապրող խաղաղասեր ու ազնիվ ոգիներին։ Կարվածը ձեռագիրը նույնն էր։ Դաժան մարդասպանը կացնահարեց անմեղ ու քնած գուրի։ $1,000,000 լուծում ստացավ։ Մարդասպանը հերոսի կոչմով վերադարձավ հայրենի։ Օ մարդկային արդարություն, թող ես թքնեմ քո բաց ճակատին։ Մի խլասեք ձեր հորքու արդարամիտ կանչը։ Դինենք մեկ-մեկու։ Մեր փոքրիկ մոլորակի իրական։ Մեր դաժած վասն Հիսուսի, վասն հայրենիած։ Շնորհակալ եմ այս պահին Գուրգեն Մարգարյանի ընտանիքից, շնորհակալ եմ Գուրգենի մայրիկից, որ նման զավակ ունի, և մենք հպարտանում ենք նաև իր զավակով, մոտեցի։ Ձայնը տրվում է Գուրգեն Մարգարյան, հասարակական կազմակերպության նախագահ Աշոտ Քոչոյանի։ 2012 թվական։ Այսօր մեր ազգի զավակ Գուրգեն Մարգարյանի ծննդյան օրն է։ Եթե չլիներ Դավադիր թուրքի Դավադիր կացինը, գուցե Գուրգեն Մարգարյանը մեզ հետ կլիներ այստեղ Եռաբլուրում, ու նա ներկա կլիներ հայոց բանակի սպայի համազգեստով։ Մեր ժողովուրդը Գուրգեն Մարգարյանին Եռաբլուրում հանձնեց հողին, որովհետև նա էլ մեր ազատագրական պայքարի զոհերից է, որովհետև մարտադաշտում հայ զինվորի առջևից փախած թուրքը գիշերով թաքուն կացինը ձեռքին մոտեցել է հայ զինվորին։ Թուրքը երբեք չի համարձակվի մոտենալ արթուն հայ զինվորին, որովհետև Եռաբլուրի տղերքը, մեր ավագ երկրապաները, այդպիսի դաս են տվել նրանց, որ նրանց վախը ժառանգաբար է ազդում։ Thank you.